օգն արգելելը ըստ այտող եթերում բաց արան է եւ այսօր սպասվում է համեմատած ինց համար հետաքրի հանդիպում հետաքրի զրույց որովհետեւ բացարայի տաղավարում իմ ապակու ներն է հուսով եմ ձեր կողմից շատ ցիրված արվեստագետ երկչուհի Էрна Յուզբաշյանը ում սիրով ողջունում եմ ողջույն Էрна ջան շատ շնորհակալ եմ որ եկար Ես գիտեմ, որ շատ ուրախ եմ, որ վերջապես իմ հերթն էլ հասավ։ Ես անընդհատ վերջին ժամանակաձևով, այսօր ջանում եմ, այս անընդհատ սպասում էի ու դու անընդհատ հասկանալի պատճառներով անընդհատ ասում էիր հետո, թող մնա։ Իմ կարծիքով դա եղել է, как бы, уважительный почտ, да։ Այո, այո, հարգելի պատճառեր։ Ամեն դեպքում շատ ուրախ եմ, որ էլի հերթական անգամ առիթ ունենք զրուցելու, շատ ջերեր են հոսել։ Ես իર્ցան չեմ կարող հիշել, թե մեր թվով 4-րդ հանդիպումն է ըհ եթերում ինձ համար շատ դժվար է հյուրընկալել տաղավարում մարդկանց ու մեծ ես ընկերություն եմ անում ես դրա մասին միշտ խոսում եմ եւ դրա մասին միշտ ասում եմ եւ դժվարին է լինել օբյեկտիվ որպես լրագրող որպես հաղորդավար եւ անցկացնել զրույց տաղավարում մարդու հետ ում դու ունես ում հետ դու ունես անցած շնափարշ։ Ես շատ լավ հասկանում եմ, որովհետեւ ես էլ նույնպես չեմ կարա օբյեկտիվը ռեն մարդկանց նկատմամբ, ում որ ես սիրում եմ եւ հարգում եմ։ Երևի դա շատ ցխալ է։ Ա մի գուցե։ Բայց դա շատ մարդկային է, չե։ Մարդկային է, բայց А для того, чтобы быть объективным, всё-таки надо отталкиваться от этих твоих приоритетов, от твоих симпатий. Для того, чтобы быть, э, ну, близким к истине. Э, идеպես դրամասին այսօր ասել ու դու շարունակեցիր իմիտկա։ Մենք այսօր առաջարկում ենք հերանալ այ այդ viðճակից եւ հնարավորինս օբյեկտիվ լինել, առանց ար벌 հարցերի շուրջ դրուցելու ժամանակ։ Գիտես, գիտես ես

нормального человека. Я постараюсь, конечно, соответствовать этим канонам в силу своей осведомленности, в силу своих приоритетов. <соединяющие> <соединяющие> я надеюсь, что тема, тема а, о по, по, по политике, я надеюсь, мы не будем говорить, потому что я, в принципе, а, человек далекий от политики, но в свете вот этих последних событий, как любой человек, не могу не... <соединяющие> Ահա uh... իդեպ հիմա ըստ ժամանակալի է տեսնել քես չգիտեմ դե հիմա մենք որոշեցինք որเปկ անկեղծ լինենք չէ ես քեզ ճանաչում անհիշելի ժամանակներից ես միշտ պատիվ եմ ունեցել ներկայացնել քեզ որպես իմ ավակընկեր եւ մենք հավասար հավասարի հետ software software-ը ու երբեք ինչ որ պատմեներ չի եղել մեր ընկերության ընթացքում ու աստոտը ընդ քեզ ոչ մի վերջ չի ճանաչել, որովհետեւ երբ հերթական հավակներից մեկի ժամանակ ես տեսաք ես դա առաջին հավակներից էր, ու հետագայում անընդհատ տեսա որ դու գալիս ես, իմ համար մեغم ասած զարմանալի էր։ Իդեպ մտքի ես մտքից ծայրով չի լացել քեզ զանգահարեմ, որովհետեւ ես կարծում եի, որ դու ուղակի չես գա, բայց դու եկել ես եւ դու եկար ու բազմաթիվ անգամներ եկար։ Ինչը քեզ բերեց այդ հավակներին եւ ինչու դու եկար Ето, теги, е, е, и ненам, ъ, -а? Я думаю, что так же, как и всех остальных тех людей, которые понимают, что они теряют отечество, они теряют родину. А, как можно оставаться в стороне? Как можно на все это смотреть спокойно, равнодушно? Я иногда знаешь, я иногда э, поражаюсь э, нашим мужчинам, какие они все-таки крепкие. Я говорю о нормальных людях, которые понимают ситуацию. Мы женщины, мы можем поплакать, мы можем кричать, мы можем выплеснуть свои эмоции как-то. А вот вы все стиснув зубы, вы все это переносите. Mm -hmm. Это все э, откладывается, откладывает свои, свои какие-то отпечатки на здоровье на психическом состоянии ну вы крепкие вы держитесь и э, э, вы молодцы конечно я я безумно безумно горжусь э, своими теми друзьями которые понимают ситуацию которые стоят э, э, во главе движений Правильных движений, которые сейчас есть в Армении. И я понимаю, что нужны глобальные перемены. Нужно обязательно всем пойти на выборы обязательно, чтобы э, положить конец этому безобразию, этому беспределу, в самом в буквальном смысле этого слова. А, это существо, которое творит безобразие на моей земле. В моей стране а оно не должно просто не, не иметь права быть, не имеет права решать судьбу моего народа, мою судьбу, судьбу моего ребенка, который, да, родилась здесь, но она, она, ты видел, она же со мной ходит у -у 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 -у. на эти наши э, встречи у Ипатоса Рана. Поэтому я, я просто, я не знаю, имею я право на платформе на этой платформе делать какие-то призывы, но если нас видят э, в Армении, если есть те, которые собираются поехать, к сожалению, я не могу поехать в Армению и э, принимать участие в голосовании, хотя есть безудержанное э, великое желание участвовать в этом процессе, но э, просто прошу, прошу всех нормальных людей, людей, любящих э, и понимающих, что они теряют. դե իրենք կստանու, որպեսզի նրանք ճիշտ քվեարկեն։ Իսկ ես կարծում եմ այսօր չկա մարտ ով անտարբեր է եւ չկա մարտ, թե՞ պես կոնե Հայաստանում ով ում չի հետաքրում հայրենիքի ճակատագիրը, որովհետեւ իրոք սուրը կախված է երկրի գոքին եւ արդեն պետականության ու երկրի լինել չլինելու հարցն է ու ամեն օր ցավոք սրտի մենք տեսնում են քարտական լուրը եւ տեսնում ենք հերթական կորուստ եւ լսում ենք հերթական կորուստի մասին լուրը ինչը չափազանց ցարսափելի է։ Да, к сожалению, ես ուզում եմ մի փոքր խոսենք ք, արվեստագետների մասին, կոկոլեգաների մասին։ Անթանուր, եթե մի փոքր պատմական էքսկուրս անենք ու հետ գնանք 3 տարի առաջ, ኤйֆորիան շատ մեծ էր եւ շատ ու շատ արվեստագետներ, կոկոլեկաներից կոմիցացիռված, արկված մարտիկ, հետ աշխատած մարտիկ ողջունեցին հեղափոխությունը եւ բուջիկներով եւ ծաղիկներով վազեցին հրաπαрақ եւ կարծես թե մասը դարձան այն ամենի ինչ տեղի ունեցավ դաշտ լավ է, որովհետեւ նրանք այդ պահին հայտնեցին իրենց քաղաքացիական դիրքորոշումը։ Սակայն այսօր ես միգեր փորձում եմ մատերի վրա հաշվել արվեստագետների մարտիկ, ում խոսքը կարևոր է, ովքեր ունեն հետևորդներ, ովքեր ունեն իրենց արվեստի երկրպագունները։ Նրանք չկան, գնացից, նրանց հիմնական հատվածը լուրը ինչོས་ դու դա բնորոշում վախ անտարբերություն հոգնած են չեն ուզում որևէ բան ասեն որ հանկարծ սխալ դուրս չգա չգան նրանք ես չեմ ուզում on-ներ դալ դու ինձ շատ լավ դուք էսում ասում ես ես понимаю, о чём ты говоришь. Я понимаю, о чём ты говоришь. Я не могу их осуждать. Не могу их осуждать. Я не могу давать оценку их отношению, поведению. Единственное, что могу сказать, что да, многие были рядом с ним. Потом прозрели. Более того, я тебе скажу, кстати, хорошо, что ты эту тему затронул. Первые минуты, первые часы вот этого вот подъема, вот этого грандиозного, совершенно непонятного, эйфорического состояния, когда тебя вот этой волной подхватило и понесло, когда ты... За многие годы ты увидела единение, я увидела, я про себя говорю, mm -hmm. когда ты увидела единение народа, когда в этом порыве люди, мы были как одно о, целое, я здесь, там и многие мои соотечественники тоже здесь, это что творилось там в Ереване в это время. Этот порыв, это вот ложная эйфория, к сожалению и мой такой демарш, где я... Кстати, после выступления Сержа Азатыча в Мариоте, когда он встретился с этим, с этой сущностью, и когда президент моей страны, ну, он тогда вот был премьер-министром уже, очень жалко выглядел. Он был поникший и какой-то какая-то обида была, и злость была на это на все. Когда он сказал, что фразу Вы хотите 1 марта я понимаю, я знаю, что к 1 марта ни он, ни э, Роберт Кочарян не, не имели отношения. ты понятно, откуда э, растут ноги и вообще что это было, кем это было все организовано. Не нам сущности. А, но тогда вот как будто бы, знаешь, вот меня понесло, и я просто как-то, как, как, как. И я сделал то, что я хотела сделать раньше. Я имею в виду, отказалась от звания, которое мне э -э, на закате моей творческой деятельности все-таки было <small> <small> եկար մի շատ կարևոր թեմա է, որի մասին պետք է այսպես ավելի հանգամանորեն խոսենք, որովհետև դրա մասին խոսելու յետոum առդ էլ չի եղել։ Ես դա առաջարկում անենք ովազդային կազմդատարից հետո, փոքրիկ դատարմերի յետոum, որից մենք վերադառանք, որպեսզի շարունակենք մեր զրույցը մենաս հետ։ Զելետ Արղազարյանն է, և ես շարունակում եմ բացարայի այսօրվա հերթական թողարկումը ու հաջյակով զրուցում եմ Էռնա Հոզբաշյանի հետ։ Դու եկար մի շատ կարևոր ճարճանի կոկյանքի, որի մասին մենք առիջ ենք ունեցել երբևիցե եթերում 0.c, մենք ցել ենք շատ մասշտաբոր հանդիպումների ժամանակ։ Սակայն հերցայտողին եւս հետաքրքրիկ կլինի հասկանալ, ինչպես տեղի ունեցավ նախ վաստակավոր արտիստի, ուրեմն Շնորհումը քես, ինչու հանկարծ այդքան տարիներ անց Եվ ինչու դու այդ օրերին որոշեցիր, որ պետք է հրաժարվես այդ կոչումից։ Ինչ էր դա՝ Demarsh, Portcom, Emotional Portcom, եւ արդյոք հիմա երբ հետես նայում դրա կարիքը կա։ Ամ Ну, если а начать с того, что особо особо о, такого рвения получить звание не было никогда я к этому вообще очень спокойно отношусь ко всем этим регалиям заслуженные народным. Ну, все это тем более живя здесь где вы понимаете звание не ты должна работать на звание звание должно работать на тебя да как бы когда я была уже здесь оно мне было извиняюсь, до да жопы дверка, понимаете? Поэтому, ну приятно было, да, очень приятно было такая какая-то такая гордость взяла. Но потом, когда начали мне в уши вдувать определенные люди, что это их заслуга, что это они подсобили, посодействовали, я так подумала про себя. Ну что ж, получается, что я я как бы сама этого не заслужила. Нужно было, чтобы кто-то за меня словечко замолвил, чтобы это звание, наконец, я была удостоена. И, и это это как бы еще усугубило вот эту вот неприязнь и желание вообще избавиться от этого всего и не называться этим званием. Вообще, зачем оно мне? И желание было давно избавиться от него, но в силу того, что, как ни странно, да, многие могут улыбнуться сейчас, и ты в том числе, но я очень деликатный человек. Я, а странно, язык я могу и послать, могу и выругаться, но когда приходит момент, я не могу обидеть людей, я не могу быть не... Не, не, я не могу быть бестактной. И, возможно, тогда, когда надо было от этого отказаться, мне показалось, что ну, я, я обижу людей. Но потом я поняла, что я была неправа. Надо было это сделать. И вот мне очень стыдно, мне очень стыдно признаться в том, что где-то это был и портком, как ты говоришь. И это просто была благодатная почва. Я просто воспользовалась этим тоже не стыдно в этом признаться но это так лучше я это сделаю сейчас mm -hmm. чем я буду выслушивать и объяснять при при всех это не, не было сделано не потому что я э, приветствовала появление вот этого чмо вообще э, Апаризум. Это, это не было единение, мейтпес. это не, не была поддержка байт, его мейтпес как лидера. Евко, арвистер, как по-английски, ушат, ушат, как коллега, нелегко говорить. Да, это песс, как отсвет, царна. Да. Ибо, но я, узумес, я, я, а... я, я потом написала об этом, и это было, а, я, я опубликовала, что это был, пускай, порыв единение с народом, <свят> вот это вот, как ты говоришь, порткум, я не знаю что, но это было далеко не отношение моё mm -hmm. или любви, или почитания вот этого, извиняюсь okay. за выражение, вот этого вот. Более того, я скажу, я всегда с симпатией относилась к Сержу Азатовичу. Не говоря уже о том, что я просто дружила с его супругой и считала и продолжаю считать ее самой красивой первой леди. Она для меня ушла первой леди. Но моим президентом, моим героем был, есть и остается Роберт Сетракович Кочарян, за которого я бы проголосовала, если бы была в Ереване. Будут еще do, вопросы. Do, я do, думаю, do что... Do, uh, yes. <N> նորի ժամկրկնում ես վերջին ժամանակներ հասարհիական պատերազմի ավարտից հետո անընդհատ ամեն անգամ ամեն հանդիպման ժամանակ իմով բաց հայտում եմ լրիվ ուրիշ երնա iusbashyan, որովհետեւ շատերը չի գիտեն, թե դու ինչպիսին ես կենցաղում, ինչպիսին ես կյանքում, ինչպիսին ես անձնական հանդիպումների, հանդիպումների ժաման, եւ ընկերական հանդիպումների ժամանակ, երեկույթների խնջույքների եւ այլն։ Ու նրանք շատ դժբախտ են, որ չգիտեն, թե ինչպիսին ես դու։ Ու հանկարծ ես բացահայտում եմ քաղաքական, ինչ որ վերլուծություններ անող, հայենի սիրական թեմաներով շատ հետաքրքիր դիսկուրսներ բարող Erneiusbashyan-ը ու ես ուրախ եմ դրա համար, որովհետեւ ես փաստորեն 20 տարի անց բացահայտել եմ քեզ ու բացահայտում ճորնոկոմ բացահայտել եรี ուրիշ մարդ քաղաքացիական ուղին դիրքորոշում ունեցող որպես մարդ չգիտեմ դա հաճելի ախտ որպես արցախցի ու որպես как я уже говорил бы это что я не могу быть объективник тем кого я люблю mm -hmm. кого я уважаю mm -hmm. понимаешь о чём я говорю дэп, это э, всего касается на к банка к кез բոլոր ներկայացումներ որպես բաքվիցի ծնունդով բայց ոչ մենք կամ շատ քչերը երևի թե գիտեն որ դու ծնվել ես երևանում երևանում առաջին իվանդատանց առաջին իվանդատանց առաջին ծննդատան առաջին գոն на плане глуше բայց անընդհատ քես կապում էին բաքվի հետ որովհետեւ դու որովհետեւ ես ես ապրել եմ տատիկի ցեդ տատիկը singing-ալուց Ա վրաստանի հայերիցա, մեծ ապրելը Ղարաբաղում, Արցախում ներողություն, ጳጳс Արցախցիա, Շուշիից, ուղակի դեն ստացվեց, որ որ դու ապրես ատիկի մոտ Բաքվում։ Տատիկի մոտ ես ստացի։ Ես մեծացար այնտեղ, դրա մասին մենք բազմիցս խոսել ենք, սակայն Ես առաջի անգամ եկել եմ Հայաստան, երբ որ եղալեմ Սանտարեկան։ Ուհ։ Դրա մասին մենք շատ ենք խոսել, ես գիտեմ, սակայն մենք ունենք հիմա մեկ այլ սերունդ հեռուստայտողների, ովքեր դրա մասին չգիտեն եւ կարծում են անհամար այդա կրկիր կլինի։ Դու եկար Երևան եւ արդեն կոստեղծակորտական կանքը, արդեն Պետք է մի բան լասեր ներողություն։ Ես իհչ չափ չեմ զգում ինձ, որ ասեն բակվեցի, որովհետեւ Չումորան կարտե գապրում էին հামারած 1000000 հայեր եւ հենց այդ քաղաքի, Ադրբեջանի մայրաքաղաքի ամենալուսավոր մարտկանցից էին հայերը, որոնք երկթավոք սրտին եւ մշակույթը եւ գիտությունը եւ երկթավոք սրտին ասեմ, իբան եթե ժամանակին երբ որ այդ ամեն ինչը ես սկսվեց Բաքվում եւ այդ կոտորածը հայերին, որ դու գիտես այդ դիզնեշա бы этих событиях, если бы не было в своё время отношение такого очень весьма негативного к бакинским армянам. Я говорю это на примере своей семьи, когда мои братья приехали, когда я их вызволила оттуда, они приехали ко мне в Ереван, и им говорили шуртовац. Вот тогда очень многие, на примере, я говорю о своих братьях конкретно, очень много бакинских армян просто встало и уехало. Եսօր մենք ամերիկան, Կալիֆոռնիայում կհաղակներ, որտեղ բացառապես ադրբեջանից, Բաքվից, ներգաղթած հայերն, ովքեր եկան Երևան, եկան Հայաստան, գնացին Հայաստանի ամնակարմի շրջաններ գյուղեր, սակայն նրանց այդպես էլ չընդունեցին, նրանք իրենց չգտան եւ այսօր, գիտես, Սանջիեգոյում, Սակրամենտոյում կան մի քանի քաղաքներ Կալիֆոռնիայում, որտեղ ապրում են բացառապես Բաքվի եւ Ադրբեջանական Սումգայթի հայեր շատ կան ցավոք սրտի եւ նրանք ցավոք սրտի չմնացին Հայաստանում դու հիմա պատմում ես բաների մասին որոնք այդպես էր ցավոք սրտի չփոխվեց եւ մնաց եւ նստվածք տվեց եւ կարծես թե կարծրացավ մեր հայերիս մոտ եթե 90-ական թվականներին ասում էին շորտված հայեր Բաքվից կամ Սումգայից փախե փախ եղած մեկ շորով կամ դրիկտաշորով հայերի, մեր հայանակիցների, ապա ցավոք սրտի էս դեպքերից հետո նույնպես մենք տեսնում ենք էլի այդ ջրбаժանը եւ անընդհատ էլի անգամ հանդես են գալիս մարդիկ, ովքեր ասում են, որ տվեցինք, ազատվեցինք, բրկվեցինք, բայց գիտես մենք առաջ չի եղել էս ինչ ատելությունը, առաջ եղել է մի տեսակ հումորով, ցենք թե լեյնականցի հումորով ա եղել հայտնել Իջիվանցի գժերը, դե ոնց որ ոչինչ բան չի փոխվեց, նույնը մնաց։ Ա ձենտե գուրիսեցի, նасմեն ծնվելա գրիչով ձեռը։ Այո, հումոր, հումորային, այո, այո։ Հիմա ահա որ ապելությունն եւ այդ ապելությունը բարձա ապելություն։ Ստիտակավորումներ միշտ եղել են, բայց հիմքում ապելություն չի եղել։ Դա իբա, конечно, не было. Всё было с юмором, всё было с любовью, с такой и как бы играючи всё это было э с какой-то симпатией, с юморком было, но то, что сейчас творится, это это какой-то кошмар. И ինչով է баցածրում նաեւ համընդհանուր անտարբերությունը, ասենք այսօր թվում է թե տեղի ուննում անդառնալի բան, կործտում ենք մենք երկիր, պետականություն, հողեր, Արցախի հիմնական հատվածը արդեն կորցրել ենք, ազատագրած հողերը կորցրել ենք, կան զոհեր, կան վիրավորներ, հազարավոր նայավ անհայտ կորածներ, ունենք գերիներ եւ ցավոք սրտի այսօրերին ելի շառնակում են գերեվարվել մեր զինվորները, սակայն ընդհանուր առմամբ բնակչության մոտ Եվ Հայաստանում եւ Սյուրքում տոտալ անտարբեր վերաբերմունք է։ Առաջ երբ տեղի էր ունենում որևէ մի փոքր инցիդենտ, կամ թեկուզ մեծ դժբախտություն կամ ողբերգություն, ազգը ապրում էր այդ դժբախտությամբ եւ այդ ողբերգությամբ։ Հիշենք նույն երկրաշարժը։ Ոչ մենակ երկրաշարժը, հետո մենք ինչ ենք արում ու վերապրում։ Մեկ երկրաշարժը, երբ որ պատերազմ էր։ Այո, կարող էր պատերազմ։ Հիշում ես։ Այդ ի՞նչ էր это ни чкан мартик водка կանգնեցին ես չեմ հասկանում ես չեմ կարող էս բացադրեմ ես ինքս ինձ չեմ կարող բացադրեմ ինքն ինչնա պատճառը որ ժողովուրդը հոգնացա բezarած հա կա տենց բար люди разочаровались в чём-то в чём я не знаю устали от чего устали устали от беспредела этого от того что или какая-то обречённость во всём этом есть это ужасно мне кажется что нация сильно больна менгиванденк месбужելა პედკ ის вонч მიჯოცნეროвь ինչպես наખე врач ბუჟველო ამარ იდე პედკა დუ እንთუნես ჰივანტინელო ფასტა აიო ბაც ჩენ უნთუნო დუ პეკე ցանկություն ունენած ბუჟველო ვორეთე და ნორმალ კლინიკական პატოლოგიები ჯამა და ეს საუ ეს საკათაც მართ პედკე ნახ ა ը Անտոնի իր հիվանդիներու փաստը եւ երկրորդը պետք է ցանկություն հայտնել բուժվելու եւ հետո նոր արդեն մենք խոսում ենք ճիշտ ախտորոշման մասին, ճիշտ մասնագետներ գտնելու մասին, սակայն ի՞նչ մոտ այսօր տպավորությունը, որ մեր հիվանդ հասարակությունը նախ չի ընդունում ոչ մի կերպ, որ հիվանդ է հասարակությունը եւ ինքը հիվանդ է եւ երկրորդը եր, եր, ցանկություն եր, չկա եր, բացառապես բուժվելու։ Мне кажется В любом случае, об этом надо говорить. Надо собираться, продолжать собираться. Пусть сегодня будет 10, завтра будет 20, через, я не знаю сколько-то. Ну и самое главное, это мое мнение, это обязательно пойти на выборы и сделать правильный, правильный выбор для себя, после чего будем лечиться. нам помогут я так думаю я в это очень верю потому что мы очень плохо кончим если если не остановим это всё эм если hereditary ankham stipat amts mitcher mer zruitsa vor eto unam mshtakaneli partakanut aynak govast mer yetherum vor isduq veradaran qoltsi sharunaken mer zruitsa monatsak meset Բացառանշարունակում է իր ընթացքը եւս հաջիվքով շարունակվում զրուցել Էռնայուզբաշյանի հետ։ Այս հատվածում ուզում եմ մի փոքր խոսենք այն արվեստագետների մասին, mashtapes՝ նայավ քո, ովքեր ճակատագրի բերումով հայտնվեցին Սյուրքում եւ ձեղاورեց Նորսփյուրք եւ Ձերգալով քո քո շատ ու շատ գոհեկաների գալով, նայումը շակութային կյանքում բավական բան փոխվեց Սյուրքում։ Դու գեկակ դերյունիცაվ կարծես թե նույն լոսանջելեսի քանկումշակութային հեղապողություն գլոբալ արումով որովհետև չմոռանք թե ինչ էր կատարվում արվեստի արումով ոչ թե 90-ական ականներ այստեղ Լոս Անջելեսում, ապրի պրոֆեսիոնալ մակարդակ բերվեց, թվում է թե կլինի հետաքրքիր նորամուծություններ եւ այլ եւ այլ, սակայն այդ տոնախմբությունը երկար չշարունակվեց, որովհետեւ այստեղ ի վերջո սյուրքի չկա պետություն, չկա պետական հոգածություն եւ ընդհանուր առմամբ հայկական արվեստ կամ երկարվեստը կամ թատերական արվեստը պահպանել լուրջ ա, պետական ինչ-որ մակարդակի վրա կամ ա, դրված չի եւ դա բնական է ու դրանից շատերը գնացին արդեն ռեստորաններ, գնացին mashtavor սեկտոր ու տեղի ունեցավ այն հրաշքը, որին մենք սպասում էինք ինչ հրաշք է կսպասում դուք որ պետք է գլոբալ առումով այստեղ դիզայնի շատերը կանան դիզայնի շատերը ավելի հայտի դառնան դիզայնի շատերը ավելի հայկական իրականության մեջ թե քուս թե քուս ամերիկյան իրականության մեջ չմոռանանք որ կային ամերիկյան մասին դու մի խոսար որ եւ դա ծիծագալո հավայտ չէր որ շատերը գալիս էին մտածելով որ նու միչտակ не вредно а як касательно себя скажу а с первого дня Мне, мне пришлось работать, работал я в ресторане, начиналась очень хороший ресторан, была уже хорошая планка, где не просто ресторан был, а была сцена, я имею в виду Арбат, угу. и мы пели, я пела песни не за типы, а я еще и воспитывала публику тоже, хорошей музыки их приобщала. Может быть, своим этим, своим таким отношением к музыке и к репертуару я какой-то вклад внесла и в формирование вкусов тех, которые приходили не только пожевать и выпить водочки, но и послушать хорошую, качественную музыку. Дальше больше. Дальше я стала мамой. Господь Бог подарил мне ребенка. И мне надо было ставить на ноги этого ребенка, я ее одна поднимала, и все, что я могла делать, это петь, работать 24 часа в сутки днем работать в медицинском офисе, вечером ходить петь в ресторане, чтобы поставить ребенка на ноги, дать ей образование, и ты знаешь, какая у меня девочка, слава богу, и я немножко была оторвана от э, этой, как бы сказать, жизни, общественной жизни нашей диаспоры, я имею в виду э, культурной жизни. Потому что три дня в неделю работаешь, пятница, суббота, воскресенье, ресторан. Uh -huh. Это самые такие убойные дни для всех э, аромов которые uh -huh. были, ты знаешь. Э, поэтому, как бы, я, я просто издалека... знаю немножко о жизни этой а что тебя конкретно интересует Да и հեգապոխությունից հետո հեգապոխությունից հետո И верчи 3 тайны иntацком Как-то всё подряд arvestagetner չի ասեմ, բայց ամեն դեպքում հայտնի անուններ, երկիչներ, դերասաններ, ովքեր սատարում էին, հեգապոխությունը սկսել են տեղափոխվել կամած կամած Los Angeles եւ ոչ միայն Los Angeles Արդեն մոտավորապես 10 մի ամուն մինում ես կարող եմ թվարկել դերասաններ, երգիչներ, ովքեր տեղափոխվում են Լոս Անջելես եւ աչքի առել են, գնել են Թոմս Մեկ ուղությամբ, հաստատ չեն պլանավորում մոտ ապագայում վերադառնալ Հայաստան։ Դ, Դու այն ժամանակ երբ եկար, ի՞նչներ կես պակասում Հայաստանում, ի՞նչ չկար Հայաստանում։ Ես եկար? ես եկար. ուզում եմ նա, նախորոք А если драма с Да, это не секрет. Я не убегала от плохой жизни. У меня личные были причины на это. Я уехала за мужчиной, которого любила и с которым хотела создать семью. Ну, не получилось создать семью. Более того, его не стало. И ну, далеко не потому, что я хотела. Мне было трудно в Армении, мне было плохо. Мне было все хорошо в Армении. Даже в те страшные вот эти вот э, дни, когда мы грелись у, у печек, э, ходили со своим кирпичом в гости и спали с этим кирпичом, да многое не устраивало. Но я жила в своей квартире, в, своей любим, mm -hmm. в своем любимом городе, со своими друзьями. Было горько, тяжело было все это менять в своей жизни, но сердцу не прикажешь. Най, кан кеш, хаястанец мекнелов, линелов հանդացանոտ, սիրված, գնացի եւ ցավոք սրտի մորացվեցին, դա կյանքն է նորմալ է, որովհետեւ լինում է նաեւ նման դեպքեր։ Դու էս արումով Երջանիք առնտականություններից ես, չնայած ապրեցիր քո ամենաբուրըն տարիները Լոս Անջելեսում ու այնքան էլ ակտիվ չմասնակցեցիր մշակութային կյանքին, ինչպես դու ես ասում, Spürkill Los Angeles-ի, բայց այնուամենայնիվ դու կարողացար ինչ-որ բալանս ստեղծել Լոս Անջելեսի եւ երև Երևանի միջեվ քես շարունակեցին էլ հիշել կո կոլեգաները եւ նաեւ բոլոր այն երկիջերջույները երկի երկի ովքեր դաս ծիրակվել են կո արվեստի վրա եւ նրանց չատերը նաեւ հանդիսացել են կո ուսանողները ու, ուսանողներ, ու դրա մասին նա այդ արդյոք բաց չեն ողնում բարձրացնել ու նաեւ ինչը շատ կարեւոր է իմ համար, վստայիմ նաեւ քո համար, չփակած էին քո երկր երկրպագուների բանակը հայաստանում, որովհետեւ դու գոնը երկու տարին մեկ անգամ կարողանում ես ինչ-որ գոնը ինչ-որ մի սինգլ, գոնը ինչ-որ մի մտեղծագործություն, ինչ որ пахель. А да Очень хороший вопрос. Просто очень уместный, правильный вопрос. И было бы несправедливо, если бы я вот эту, вот этот отрезок своей жизни упустила бы и не осветила бы. Конечно, большую роль сыграл во всем этом покойный Гриша Аветисян, ты знаешь. Наш... Григор Аветисян, сын э, великого, я считаю, композитора Хачатура Аветисяна, который предложил мне попробовать спеть песню Сереги Ширь. Мы записали ее. Э, было много э, непонимания со стороны моих друзей интерпретации этой песни говорили, что обезодзевала весь мир, Кельмикидшат карту Ну, почему-то это нашло э, путь к сердцам моих соотечественников и не только. Она стала популярной. И э, потом пошла, значит, съемка э, этого видеоклипа Армана Ваджанян. Э, Horizon Production. Ребята помогли mm -hmm. с клипом. А, ну вот, наверное, вот это было таким свое, своеобразным возвращением. А, Якорь <связывая> Да. Потом пошел, пошли другие песни Хачартура Аветисяна. А, запись альбома с прекрасным аранжировщиком и композитором Кареном Маркаряном. Вот это триумвори... Триумвариат, да, как это правильно, когда три человека uh -huh. создают, uh -huh. Армана Гаджанян, Карен и я. Мы вот сделали такой вот, у нас получилась очень удачная такая работа. И я, я считаю, что вот это вот как-то способствовало тому, что меня что я не дала себе дать забыть, uh -huh. что люди помнили. И э многие знаете полюбили, это песня до сих пор любимая, её слушают и э она популярна. Иска նոր հետագիր վերադարձի մասին կարող է այսօր փոքր անոնս անենք, կան ծրագրեր նոր վերադարձի, նոր հաղորդկների, որովհետեւ մի բավական ակտիվ է իր դու մի քանի տարի առաջ նաեւ։ Да я ездила в Ереван, у меня были а сольные концерты в Ереване, да-да։ Да, да, я понимаю, о чем ты говоришь. Есть желание. Но э, я сейчас не хочу набирать какие-то очки, казаться такой, знаете, я вся такая, да, я патриот. Но как, когда, когда родине больно, когда погибают люди, когда горе, у меня, меня какой-то вот, у меня спазм, я не могу петь. Я не знаю, смогу ли я вообще когда-нибудь запеть. Но пока я, я даже об этом не думаю. Есть песня, которую мы не то что реанимировали, мы вернули ей новое э, дыхание. Песня Артура Григоряна, который написал специально ее для меня. Угу. Артур Григорян, Ивана Андреасян, Орнем КГА называется. Вот я думаю, что пока мы э, просто дадим э, такой как бы возможность послушать э, эту песню в ее новой интерпретации, в новой аранжировке. Ну, а дальнейшее будет. Пока все мои чаяния и э, вот все что все что в моей голове, в моем сердце, это чтобы чтобы у нас все было хорошо, чтобы мы стали той Арменией, мы стали теми армянами, которые ходили друг к другу в гости пили вино, радовались, гордились собой, гордились тем, что мы армяне. Мы вот это вот чувство гордости потеряли. Такое впечатление, как будто бы так плюнули глубоко, и мало того, что плюнули, еще и изнасиловали. Понимаешь, вот это вот страшное чувство. Я хочу, чтобы мы забыли про все это, чтобы мы возродились, как птица Феникс, чтобы мы радовались жизни, чтобы наши дети знали, что наша Армения самая прекрасная страна, что у нас есть сердцах, у нас есть Сюник, что мы сильные. Տաստված ը հերթական վերջին գովազդային դատարան, որից մենք կվերադառնանք, որպեսզի եզրափակենք այսօրվա մեր զրույցը։ Որքան բացարան մոտենում է եզրագծին, ես հաճույքով այսօր զրուցեցի եւ զրուցում եմ երնայես բաշյանի հետ այնքան ա հաճել է երբ այսօր ավելի շատ ես լեսողի դերում եմ ու դու ունես այդ մեծ հարավորություն։ Յա այո, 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 շատ շատ ճ առնակ ինչ-որ իրավիճակ ստեղծվեց հիմնականում հիմնականում դու ես հարցը ու նրանից ես պատասխանում։ Ես նրանք ես շատ եմ խոսում եւ հիմնականում դու ել այնքան շատ ես խոսում, բայց այսօր, այսօր շատ շատ ներեգություն ռիսկ ես պատ են դնաթեն։ Դա գիտես ինչի՞ცა։ ես միշտ ասել եմ Uh, насколько профессиональный бывает uh, журналист ведущий в данном случае я так хочу подмазаться к тебе настолько хочется говорить это очень очень важно иногда такие глупости несут что просто не то что не хочется отвечать не хочется жить есть որի մասին կամ շատ քիչ արիտներ ես ցուցուցել խոսելու, կամ երիտե երբեք չես խոսել ու ես էլ որքան ինձ հիշում եմ, մեր տասնյակ հարցազրույցներից երիտե եւ ոչ մեկի ժամանակ մենք դրան չենք անդրադարձել։ Այդ թեման Էռնա Յուզբաշյան Մայրն է։ Բոլորը գիտեն ինչպիսին ես դու որպես երկչուհի, որպես արվեստագետ, որպես ընկեր, որպես ըը պաτριոտ, որպես հայրենասեր, որպես հարևանուհի միգուց է նաև, որպես քաղաքացի, սակայն ինչpisին ես դու որպես մայր եւ արդյոք այսօր երբ մանեն քեզանից մի փոքր ավելի հաստակով է, երբ կանգնում եք իր կողքը, համայն բոին է, չէ՞, դու այ քես լիովին երջանիկ է զգում տեսնելով արդեն համասարանսով համասարանում սովորող ուսանողուհի դստերդ տեսնելով այն մարդուն քաղաքացուն ով ձևավորվեց հայաստանից հերոսական խոսելով անգլերեն հայերեն եւ ռուսերեն մի եւ նույնն է նա, իր մայրիկի նման հայրենասեր եւ այսպես պատրիոտ ազնվորություն մեծացավ այ դրա մասին քննում եմ մի փոքրary խոսանք քո խո եւ մանեի հարաբերությունների մասին արդյոք հեշտ է այսօր լեյջեր այդ տարեքի արդեն վագուստինեջերэл շի <դյան> որի օրը աղջիկ դասទី ակել եւ ունենալ մյացալ նահանգներով արդյոք դու համարում ես որ <դյան> Ա, այո, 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 աղջիք, այդ գոնե գործընթացը այդ միսիան կոմոդ 100% իրականություն դարձավ Нам есть куда расти. Мы продолжаем после бакалавриата продолжаем учиться. Мы будем учиться на мастерс, берем, мастерс дегри. Ты понимаешь, дело в том, что я ее очень поздно родила на свет. И как всем детям, всем детям хочется видеть своих родителей молодыми, здоровыми, в теме. Я должна быть в теме, я всегда должна соответствовать ее вкусу, ее пожеланиям. Она очень радуется, когда я хорошо выгляжу. Она очень радуется, когда я хорошо одета. Ты понимаешь, что вот ее вот это вот она и меня она и меня воспитывает она может сказать мама хватит жрать и понимаешь она может сказать мама не выходи так даже в магазин там я не знаю в двухстах шагах от дома не причесанный там я не знаю она за всем этим следит мне нравится что она уважает мой выбор во всем. Вот все, что, что бы я ни делал, она уважает. Она очень деликатная тоже в этом смысле. И я, я вижу, как она щадит меня, как она не хочет меня расстраивать. Мне нравится, как она относится к нашей с ней родине. Она знает, что это наша родина. А когда она была маленькая... Ну, в силу определенных обстоятельств мы не можем уехать в Армению навсегда. Это связано с ее здоровьем, с ее глазами. Она очень да, имеет проблему, и она должна быть здесь, потому что мы все время под наблюдением, и в любой момент может появиться возможность вернуть ей зрение стопроцентное зрение на один глаз. Я знаю, я спокойно говорю, потому что уверена, она не, не, не будет смотреть эту передачу. Я все сделала, чтобы она не посмотрела, чтобы не расстраивать ее. Хотя она, она девочка умная, она понимает. Иначе ты понимаешь, мы давно уже были там. Ни, ничего не имея, ни дома, ничего. Я бы, я бы так или иначе, я не, я не боюсь начинать с нуля. Это, это уже будет моя треть, третья эмиграция угу. Баку, Ереван, Лос-Анджелес Лос и обратно. Знаешь, не, не, не страшно. А, я счастлива, что она, она знает, что это ее родина. И я, я счастлива, что она даже иногда уже задумывается. А вот а что если вот, понимаешь, потому что мало кто из детей, которые родился здесь думает о том, чтобы оставить все это и уехать туда. Она об этом думает. И я очень надеюсь, что вот получив хорошее образование здесь, она может быть полезной Армении, Родине. Я буду очень рада, я буду счастлива. И я буду считать, что я свою миссию как мама, как родитель исполнила. դե այն փաստը որ դու խելագարում այերս դրամասին բոլորը գիտեն դրամասին գիտեն, բոլորը առանց բացառությամբ օրինակելի այերս դրամասին եւս գիտեն բոլորը առանց բացառությամբ եւ շատ հաճելի է ըլսել տեսնել որ այդ զգացողությունները որոնք շատ կարեւոր են այսօր հայ երիտասարդների համար կամ անեի ոդ եւ դրամասին դու իհարկե խոսեցիր շատ ցածր զայնով բայց այդ ցածր զայնի մեջ լսվում էր մեծ հպարտություն եւ ասեմ քեզ որ այդ հպարտությունը նաեւ անցնում էր ինձ որովհետեւ ես այսքան ժամանակ անից եմ իսում մանային եւ իհարկե շնորհակալ եմ քեզ շնորհակալ եմ ժամանակի համար շնորհակալ եմ անկեղծանալու համար եւ հետական անքան все то, что я сказала. И спасибо тем, кто, возможно, будет ругать меня и говорить за мной нелицеприятные вещи. Я ко всему привыкла в этой жизни, ты знаешь. Могу Իդե վドラマсын մերոցը խոսում եմ որովհետեւ պետք է մեջ բերեմ մեր ընտանուր ընկերոջ խոսքերը բժիշկ Արմեն Հակոբյանի հետ էինք խոսում։ Դա։ Եվ ինքը բառացիորեն ասաց հետեւյալը որ ես կոնկերն եմ իմը շատ ցանր է ու շատ դժվար է հետևել սոցիալական մեդիա հարձակներում երբ վիրավորում են ու անպատվում են քեզ մի փոքր ավելի пассив, քեզ պարի այդքան ակտիվ պետք չի լինել, որտեղ դու դրանով վնասում ես քեզ, քո image-ին, մարտիկ հայոյան։ Ես փորձում եի մեր ընկերոջը բժիշկ Արմեն Հակոբյանին բացատրել, դու ինչ-շատ լավ կհասկանաս, որ մենք հանդիպում ենք մարտիկին։ Մետրոստան Միանա կբլուկի փոստաոր, դու ես։ Այո։ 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 Բարոշо, շտո ты его вспомнил. Привет, Армяна։ Ա հրաշալի վիրաբույժ ով Արցախյան վերջին պատերազմի օրերին գտնվում էր Ստեփանակերտում եւ ինքը շատ մտահոգ էր մեր մեզանով որովհետեւ մեզ վիրավորում են իր ընկերներին վիրավորում են իսկ ինքը լիներով հարազատ ընկեր մի փոքր ուրիշ կերպ է վերապրում իսկ ես փորձում եի նրան բացատրել որ արմեն ջան մենք համընդհանուր մարդիկ ենք եւ փաκέջի մեջ է գալիս դա ընդհանուր մի փաթեթի մեջ է գալիս եւ դու ընդդրում ես այս մասնակցությունը եւ դու հանրային մարտու արդեն հայտես ներկայացնում չեն կարող բոլորը քեզ սիրել նաեւ բնականաբար կհայտնվեն մարդիկ ովքեր քեզ կհայոյան չեն սիրի բնականաբար լինեն ոչ օբյեկտիվ հայանկներ, ոչ օբյեկտիվ քննադատություններ եւ այլն, եւ այնու ամենայնիվ ես մեր զրույցի վերջում հասկացա, որ նա մինչեւ վերջ կարողացավ հասկանալ ինձ եւ միևնույնն է նրա պահանջը, որպեսզի իր կոգնիտիվ սիրելի մարտիկ լիներ ավելի ապահով եւ նրանց սոցիալական մեդիա հարթակներում չհայոյան։ Եթե դու խոսում ես իր դրամասին եւ խոսում ես իր այլ մարտքանց հատվածի մասին, բանակի մասին, ում դուրս չի գա հաստատ կո այս կաման արտահայտացմի ես միանգամից իհացի մոտարպես 1-2 ժամ առաջ ինձ եւ դոկտոր Արմեն Հակոբչյանի զրույցը խնդրի դեզրափակիչ խոսքը դերտես խանգարեցի հա տես ես ես ցանկանում եմ որ մեր ազգը բուժви բայց մեր ազգը վերադառնային լավ օրերին Не то, что вероятно, а мы, мы, мы обязаны жить хорошо, мы обязаны быть счастливыми, обязаны, потому что мы так настрадались за все эти годы, за все эти, за этот век, вообще за все. Я хочу, чтобы наши дети жили в мире. Я хочу, чтобы у нас было сильное государство, чтобы нас уважали, чтобы с нами считались, чтобы над нами не смеялись, нас не пинали ногами, чтобы нас, нас любили. А для всего этого мы должны в первую очередь любить себя, любить друг друга. Без этого никак. Штуракалэм. Спасибо тебе. Спасибо тебе. Զրույցը մենք հատկացել ժամանակ առնկա տանցավ ես պետք է ձեզ հրաժեշտ տամ հաջորդ անգամ այս ծառայություն հանդիպման պայծառ ակնկալիքով տեսություն եւ խաղաղություն ձեր ընտանիքին